Պարոմինասյան, նախ ձեր նշանակման հետ կապված, էլի հիշեցին ձեր նախկին հայտարությունները նախընտրական շրջանում, երբ որ հանրապետականի ցուցակով էիք Նիկոլ Փաշինյանին ուղված, եւ հարց առաջանում, ինչպես է ստացվում, որ նախկին իշխանության, ասես հա, կարկառու ներկայացուցիչներից մեկը այս իշխանությունում հիմա էլ նախարարի պաշտոնը զբաղեց։ Ինչպես տեղյակ եք, ունեմ ավելի քան 10 տարվա փաստաբանի մասնագիտացում եւ օգտագործելով իմ գիտելիքները որպես փաստաբան, այնուհետեւ մտնելով համակարգ արդեն 1 տարուց ավելի է, հենց արդարադատյան նախարարի տեղակալի պաշտոնում, կարծում եմ, որ այս ժամանակահատվածը նպաստեց նրան, որպեսզի իմ կատարած աշխատանքը գնահատվի եւ նման պատասխանատու պաշտոնում ինձ նշանակեն։ Ձեզ չի կաշկանդելու ձեր գործնության ընթացքում այն, որ դուք հանրապետականի օրինակ խորհրդի անդամ եք եղել եւ ձեր հետագա գործնության վրա դա ազդեցություն չի ունենա։ Բնականաբար ոչ, որևէ շահ, որևէ ձևով շահերի բախում չունեմ եւ դա նաեւ ապացուցվել է իմ փաստաբանական գործունեությունը իրականացնելու ժամանակահատվածում, քանի որ փոքր երկրում շատ հաճախ դու քո վստահորդի հետ կապված ունենում ես որոշակի ժամանակահատված հետո որևիցե ձևով շահերի բախում եւ հենց պրոֆեսիոնալ լինելը նշանակում է դու հենց քեզ տրված լիազորությունների շրջանակում գործել օրենքով, եւ դա բոլոր հարցերը ձեր մատնանշած կարծում եմ փակում եմ։ Ամինացյան, ո՞րն է եղել հիմքը, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ է վստահել այս պաշտոնը։ Չեմ կարող ասել, կարող եմ ենթադրել, որ առնվազն վերջի 1 տարվա կատարած աշխատանքը, նաեւ դեկտեմբերի 23-ին վարչապետը այցելեց արդարադատյան նախարարություն, որտեղ մենք որպես գերատեսչություն հաշվետվություն էինք ներկայացնում մեր կատարողականը, եւ յուրախություն ինձ պետք է նշեմ, որ արդարադատյան նախարարության կատարողականը եւ ցուցանիշները տրված արդյունքները բավականին բարձր էին, կարծում եմ դա եւս նպաստեց, որպեսզի վստահի այդ թիմին, որը կատարել էր այդ աշխատանքը։ Արմինասյան, արդեն տեղափոխվել եք նախարարի աշխատասենյակ։ Բնականաբար այո։ Նիկոլ Փաշինյանի լուսանկար այնտեղ կա դեռ։ Այո։ Դուք շարունակելու եք թողնել։ Բնականաբար այո։ Նա իրավականին չմքով է կարգավորվում։ Իրավական հիմքի հետ կապված որևէ պատասխան չեմ կարող տալ։ Եվ երևի թե այդքան այդ հարցը այնքան է շրջանառվել եւ նախկին նախարարը այնքան է պատասխանել, որ թույլ տվեք չկրկնվեմ։ Բայց դա ճնշում չէ գործադիրի ներքանդամի վրա, երբ որ քաղաքական ղեկավարի լուսանկարը միշտ կա այնտեղ, որովհետեւ նաք եթե զինանշանի դրոշի արկայությունը հասկանալի է, երկրի ղեկավարին հասկանալի չէ, ինչպես ՀԿ-ի օրոք, այնպես էլ ԿՊ-ի օրոք։ Նույնց եմ ասում, այս հարցը այնքան է շրջանառվել, այնքան է անդրադարձ կատարվել, թույլ տվեք կրկին չանդրադառնամ, չմեկնաբանեմ։ Պարոն Մինասյանը, մնացական Մարտիրոսյանը Ֆակտոր TV-ին տված բացառիկ հարցազրույցում նշել է, որ ինքը զղջում է իր թույլ տված խախտումների համար, ըստ էության ինքնախոստովանել է, որ որոշումներ է կայացրել, վճիռներ է կայացրել, որոնք մարդու իրավունքները ոտնարել են, եւ սրանից հետո դուք ինչպես եք որպես արտադատության նախարար գնահատում, հա, որ նրան հակակոռուպցիոն դատարանի թեկնածու են առաջադրել, միայն չասեք, որ դա ձեր կարծիքը կարող է ազդել։ Ես չեմ պատրաստվում մեկնաբանել հարգարժան դատավորի տված հարցազրույցը, ունեմ իմ լիազորությունների շրջանակներում գործիքակազմ եւ դատավորին վերաբերելի դրույթները օրենսդրությամբ սահմանված, դա հետեւյալն է, եթե տեսնում ես խախտում, վարութ ես հարուցում, վարութ հարուցելուց հետո, եթե հաստատվում է այդ խախտման առերևույթ լինելը, միջնորդությունով գնում ես բարձրագույն դատական խարհուրդ, դատավորների հետ կապված իմ լիազորությունները սա են, իսկ արդարադատությանը վերաբերելի մասին, որոնք հենց դատարաններին են առնչվում, դա ամեն ձևով նպաստել, որպեսզի այդ համակարգը էլ ավելի լավ գործի։ Եվ վերջում, պարոն Մինասյան, ամփոփելով, հա, այս տարին ինչ հաջողվեց անել արտադատության ոլորտում բարեփոխել, որովհետև դժգոհություն միշտ կա, էլի ասում են խոստացված վեյթինգը չեղա, բարեփոխումը չեղա։ Դժգոհություններ բնական է, որ կլինի, որտեղ անելիքները դեռ շատ են,
Եվ դեկտեմբերի 23-ին վարչապետի այցելության ժամանակ, երբ ներկայացնում էինք հաշվետվությունը, նույնպես տրվեցին բազմաթիվ նոր հանձնարարականներ, որոնք արտադրության նախարարության գործընկերների հետ միասին խոսք ենք տվել 2023-ին իրականացնել, իսկ կատարված աշխատանքը գլուխ չեմ ուզում գովան, բայց իրապես հսկայական էր, դա նոր դատարանի, հակակոռուպցիոն դատարանի օրենսդրական ստեղծումը, դրա շենքային պայմանների ապահովումը, դատավորների հետ թվով 300 դատավոր կա Հայաստանում, իմ ավելի քան 250 դատավորների հետ անձամբ հնարավորություն է ստեղծել օրենսդիր գործադիր դատական իշխանությունների հավաք քննարկում կազմակերպել, որտեղ հավաքագրվել են հենց դատավորների կողմից բարձրացրած խնդիրները, դրանց մեծ մասը արդեն ազգային ժողովը ընդունել է, այսինքն են մտահոգությունները, որ դատավորները ունեին, հավաքագրել են, օրենսդրորեն լուծել են։ Մյուս բլոկը թվայնացման բլոկն է, որտեղ բազմաթիվ փոքր գործողություններ դատական թվայնացվել է և դրանով բեռնաթափել ենք դատարանները, շատ քիչ ենք հասցրել անել, բայց աշխատանքը գնում ենք, նաև մրցույթը հայտարարվել է և հաղթել է ընկերություն, քաղաքացիական դատավարությունն ենք թվայնացնելու, եթե ֆորս մաժորնոր չլինի, հովանդակային, որ դատավորների որակի այն Նիկոլ Փաշինյանը, որ ասում էր, որակի մասով դա չեք վերջացնեմ իմ արձ, Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ դատավորները պետք է հեռանան կամ հեռացվեն, որոնց վճիռներով արդյունքում հետագայում ՄԵԴ-ը որոշել է, որ իրենք մարդու իրավունքներն խախտել, բայց մենք տեսնում ենք, որ այդ մարդիկ ոչ թե հեռանում են կամ հեռացվում, այլ նոր պաշտոնների են նշանակում, օրինակ ՍԴ-ում հենց դատական համակարգի բարեփոխման, բարելավման ուղղված գործողությունները, գործողություններից է պատշաճ պայմաններ ապահովել աշխատավարձերի բարձրացում, որը այս տարի իրականացվել է և շարունակական է լինելու, շենքային, գույքային պայմանների բարելավում 30 տարի ոչինչ չեն արել, որ գնայք տեսնեք դատավորները հատկապես մարզերում ինչ պայմաններում են նստում, իրապես կզարմանաք, ինչի՞ չէ կարել, պարոն Մինասյան, 30 ամեն օր անում ենք և այդ աշխատանքները շարունակական են և շատ կարևոր է, որ մեր կառավարությունը ոչ մի միջոց չի խնայում, որպեսզի այդ հարցերը լուծվեն։ Նաև դատական համակարգի բարեփոխումներից է ձեր բարձրացած այդ ռեյտինգի գաղափարը, որը ցավոք մեր սահմանադրության առկայության պայմաններում հնարավոր չի գլոբալ ռեյտինգ իրականացնել, բայց լոկալ այդ սոֆտ ռեյտինգը, դա հենց կարգապահականներն են, անդրադառնամ նաև մարդու իրավունքների դատարանի վճիռների հիման վրա հարուցված վարույթներից, այս տարի թվով 3 վարույթ ենք հարուցել և կարծում եմ այստեղ նույնպես մեծ հաջողություններ կունենանք և սա ինքը համապարփակ փաթեթ է, որը բոլոր ուղություններով աշխատանքները տանում են, մի քիչ արդյունքը ավելի տեսանելի կլինի մյուս տարի, բայց այս տարի արդեն ահռելի աշխատանք տարվել է և հենց դրա մասին են վկայում մեր դատավորների հետ մեր շփումները, բնականաբար կլինեն նաև դժգոհ դատավորներ, որովհետև երբ տեսնում ենք խախտումը, տանում ենք վարձագույն դատական խորհուրդ ու այսպես կոչված պարտվողները կամ պատժվողները բնականաբար ուրախ կամ գոհ չեն կարող լինել։ Ինչ պետք է իմանալ աշխատանքի ընդունվելիս։ Եթե դուք նոր եք սկսում ձեր կարիերան, ապա շատ կարևոր է, որ իմանաք, թե ինչ աշխատանքային իրավունքներ ունեք։ Իրազեկված լինելը կարևոր նախապայման է, որ հետագայում կարողանաք պաշտպանել ինքներդ ձեզ։ Ահա մի քանի կարևոր դրույթներ։ Աշխատողի և գործատուի միջև աշխատանքային հարաբերությունները ամրագրվում են աշխատանքային պայմանագրով կամ տրվում է հրաման։ Աշխատանքային պայմանագիրը համաձայնություն է աշխատողի և գործատուի միջև, ըստ որի աշխատողը պարտավորվում է գործատուի համար կատարել որոշակի մասնագիտությամբ որակավորմամբ աշխատանք, պահպանելով աշխատավայրում սահմանված աշխատանքային կարգապահությունը, իսկ գործատուն պարտավորվում է աշխատողին տրամադրել պայմանագրով որոշված աշխատանքը, վճարել նրա կատարած աշխատանքի համար պայմանավորված աշխատավարձը և ապահովել Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ այլ նորմատիվ իրավական ակտերով, կոլեկտիվ պայմանագրով, կողմերի համաձայնությամբ նախատեսված աշխատանքային պայմաններ։ Աշխատանքային պայմանագիրը կարող է կնքվել ինչպես անորոշ, այնպես էլ որոշակի ժամկետով։
Պայմանագրում կամ հրամանում պետք է նշվի նաև աշխատանքը սկսելու օրը, աշխատավարձի չափը կամ այն որոշելու ձևը, հավելումների եւ հավելավճարների չափը, աշխատաժամանակի ռեժիմը, ամենամյա արձակուրդի տեսակը։ Աշխատանքի անցնելուց առաջ գործատուն կամ նրա լիազորած անձը պարտավոր է աշխատանքի ընդունվող անձին պատշաճ ծանոթացնել աշխատանքի պայմաններին, կոլեկտիվ պայմանագրին, նրա արկայության դեպքում ներքին կարգապահական կանոններին, աշխատավայրում նրա աշխատանքը կանոնակարգող գործատուի այլ իրավական ակտերին։ Աշխատանքային պայմանագրի կնքման ժամանակ կողմերի համաձայնությամբ կարող է սահմանվել փորձաշրջան։ Փորձաշրջանի ժամկետը չի կարող 3 ամսից ավելի լինել։ Փորձաշրջանի ընթացքում աշխատողը ունի վարձատրության իրավունք առանց որևէ սահմանափակման։